համարձակվել։ Քննչական մարմիններին չեք համարձակվել։ Երբեք։ Այս գործի հետ կապված որևէ տվյալ կարող եք հայտնել։ Ես մենակ կարող եմ ասել, այնքան շնորհակալ եմ Աստծուց, որ ինձ այս մարդու հետ է հանդիպացրել, որը շատ-շատ բարձր ճաշակի տեր մարդ է, բարձր ճաշակ, արվեստ։ Դրա համար ես շատ շնորհակալ եմ Աստծուց էլ, Աղվան Գարնիկիչ։ Սովորել եմ, ահագին բան եմ սովորել ես։ Ասեք, միգուցե հարցերի միջոցով հարցեր։ Դուք 1956 թվականին եք ծնվել։ Այո։ Այսօր է, մարտի 25-ին։ Ձեր բնակության հաշվառման հասցեները օգնությամբ կասեք։ Այսինքն, եթե պարզապես որտեղ եմ ապրում, ձեր եթերի, չէ, կներեք, Չեխով Հովսեփյան խաչմերուկ, 34 51 բնակարան։ Ինչ մասնագիտություն ունեք։ Ես ընդհանրապես մասնագիտությամբ նկարիչ եմ։ Արծաթագործ եմ եղել։ Հետո հրապուրվել եմ մետաղագործությամբ, դարբնագործությամբ։ Շատ շուտ։ Այդ ձև այդ մասնագետն եմ եղել ժամանակին։ Այ Աղվան Հովսեփյանի հետ ինչ հանգամանքներում եք ծանոթացել, ինչ միջոցով եք ծանոթացել, կասեք։ Որ ասեմ, չեմ հիշում, կհավատաս։ Չեմ հիշում։ Այնքան բաներ կա, որ անկեղծ չեմ հիշում, էլի։ Մի բան հաստատ կարող եմ ասեմ, գործն Աղվան Գարնիկովիչին։ Ինչքան ժամանակ եք Հավերժություն չի, բայց երկար ժամանակ ախպեր, բայց այդպես չեմ կարող точно։ Այդ ախպեր, չգիտեմ, առաջին դեմքով ինձ հետ շատ հարգալից եմ խոսում։ Ես կներեք, եթե ինչ-որ մի բան ինչ չի, որովհետև առաջին անգամն է այդ իրավիճակի մեջ։ Հիմա նաև այդ անհասկանալի դատողությունները հավերժություն չի, բայց երկար ժամանակ է, դա ոչ մի ձև չեմ։ Ես վաղուց ես կորում չեմ հիշում, եղբայր ջան։ Հարգելի դատարան, ես վիրահատություն եմ տարել երկու անգամ սրտի։ Բաներ կա, չեմ հիշում։ Ասեցիք այսօր ձեր ծննդյան օրն է, կարող ոգելից խմիչք եք օգտագործում։ Ընդհանրապես ես հավատքի մեջ եմ, խմիչք չեմ օգտագործում։ Բավականին մի 30 տարի կա։ Ասում եք, որ չեք հիշում, գոնե մոտավոր 5 տարի եք ճանաչում, 10 տարի եք ճանաչում, 15, ինչ որ տենց մոտավոր։ Գիտեք ինչ, պատվել, որ շփվել եմ աշխատանքի բերումով, այդպես վաղուց եղել, բայց ես չեմ կարող հիշեմ ստույգ, էլի։ Իսկ Օջախ շինանյութի ցանցի տնօրեն Երեմ ձեզ ծանոթ է։ Ծանոթ է։ Ինչ հարաբերություններ ունի իր հետ, ասեք։ Այդպես որ ասեմ, ոչ մի նորմալ հարաբերություն։ Ոչ լավ, ոչ վատ, սովորական, այդպես։ Իր համար օրինակ աշխատանքներ, ծառայություններ մատուցել եք երբևէ, թե ոչ։ Իր համար։ Արել եմ իր համար աշխատանքներ։ Ինչ եք արել, ինչ աշխատանք եք արել։ Մետաղական աշխատանք, ախպեր։ Ինչ։ Մետաղական, պերիլա, ռեշետկա, ռեշետկա, այդ ձև։ Շատ լավ։ Իսկ Աղվան Հովսեփյանի համար երբևէ Աղվան Հովսեփյանի բնակարանի կամ, չգիտեմ, ինչ-որ շինության համար ինչ-որ ծառայություն մատուցել եք, աշխատանք կատարել եք։ Դե ասեմ, որ կատարել եմ, բայց կոնկրետ այդ բառերը ես չեմ կարող հիշեմ, ինչ եմ արել, ինչ չեմ արել։ Բայց աշխատանք կատարել եմ, ինչ որ չեմ կատարել։ Բայց դե չեմ հիշում, վաղուց, բայց կներեք, ժամանակ է անցել, հիմա ես ոնց հիշեմ, ախպեր ջան։ Դուք ասեցիք, որ մետաղագործ եք, չէ՞, ճիշտ հասկացա, դարբնությամբ եք զբաղվել։ Բացի այդ ոլորտից այլ աշխատանք կարող եք կատարել, չգիտեմ, պատշարություն անել եք օրինակ, չէ՞։ Ես? Ես դեռ բացի դրանից կնկարեի, ոչ մի բան չէի անի։ Ես ինքը նկարել եմ ինքը, ստեղծագործող, էլի, սենց ասած։ Եթե մի անգամ ցուցահանդես է բացվել անհատական, երևի կհիշեք, երիտասարդական պալատը։ Այնտեղ ցուցասրահ կար։ Էդի մենք ենք բացել մեր աշխատանքները, մոմակալներ, բան, նմանատիպի բաներ։ Շարամբերյան կար, շատ մեծ մարդ էր։ Արվեստի գծով Շարամբերյան։ Իրա կողմից շատ գնահատված ենք եղել։ Այդ աշխատանքներով ենք զբաղվել։ Ստեղծագործական ցուցահանդես։ Հիմա հարցը նրանում է, Աղվան Հովսեփյանի համար, որ նշում եք աշխատանք կատարել։ Ինչ աշխատանք պիտի կատարեցնեք։ Կամ ինչ աշխատանք կարող եք կատարել։ Ինչ որ բան կարել եք Աղվան Հովսեփյանի համար։ Եթե չեմ նկարել, չէ, որ նկար։ Պայտակ թե մետե բաներ եղել, արել ենք, ախպեր ջան։ Դե մյուս անգամ կանչեք, ես կհիշեմ, կգամ մանրամասն կասեմ ինչ եմ արել, ես չեմ հիշում։ Դարբնեգործ ա, Այո։ Այդ ենք հարցնում, եթե դուք դարբնեգործ եք, ասում եք, թե մետե գործ, ինչ գործ։ Ինչ որ բաներ եք պատրաստել։ Այնտեղ օրինակ մի հատ դուռ եմ պատրաստել, բասեյնի համար։ Այնտեղ լողավազան կար, այդ դուռը։ Հետո այնտեղ մի պահ կար, այնտեղ էլի բան, թե պերիլա դրսի մի հատված։ Էդ դրա տակի դուռը, հիմա ասես բաներ, այդպես։ Այո։ Արշավիր Սարգսյան ճանաչում եք, ծանոթ է ձեզ այդ անունը։ Արշավիր։ Երևի հիշում, ինչ որ sense բան հիշում եմ։ Արշավիր։ Այ որտեղից եք հիշում, ինչ հանգամանքներում եք հիշում։ Այդպես չեմ կարող ասել, եղբայր, ասում եմ, որ ոչինչ որ sense եմ ասում, դե չպաշտոնով ասեմ։ Ձեր հետ շատ հարգանքով խոսում ենք, կարող ասեք հարգելի դատախազ, կարող ասեք դատախազ, մեղադրող։ Եղավ։ Բայց Հարգելի դատախազ, ես այդ մանրամասները չեմ հիշում։ Հիմա որ զորով էլ ասես, ես հաստատ կամ պետք է սուտ ասեմ, կամ էլ չեմ հիշում ինչ ձևով ոնց, ինչ, բայց դե ծանոթ է, գիտեք։ Իսկ որ ասում եք Աղվան Հովսեփյանի համար որոշակի ծառայություններ մատուցել եք, այդ դարպաս ասեցիք, Դարպաս չէ, դուռ էր մի հատ։ Դուռ։ Այո։ Պերիլա, հա, ոնց որ տենց։ Մեկ էլ Բաքվում մի հատված կա։ Այդ որտեղ էր այդ աշխատանքները կատարվում։ Այդ աշխատանքները իմ արվեստանոցում եմ կատարել։ Իսկ որտեղ է տեղադրվել, որտեղ եք համար եք արել այդ աշխատանքը, կհիշեք։ Որտեղ պետք է տեղադրեն։ Այդ արդեն չեմ հիշում։ Դրանց էլ տեսել եք այդտեղ։ Չէ, չափերը անեն արել։ Տվել են չափսերը։ Դուք չեք վերցրել, իրանք։ Ես չէ, չափ չեմ վերցրել։ Ո՞վ է տվել չափերը, կհիշեք։ Չեմ հիշում։ Աղվան Հովսեփյանն է տվել։ Չէ, Աղվան Հովսեփյանը խի պիտի դա չափսի։ Բա ով պիտի դա, եթե Աղվան Հովսեփյանը։ Այնտեղ ուրեմն կար մեկը, ինքը հիմա ննջել է, էլի Մեժլում էր անունը։ Իր այդ ենք, ասենց չափը մափը երևի իր այդ։ Իսկ այդ այն ինչ որ պետք է պատրաստեիք, այդ դրա հետ կապված Աղվան Հովսեփյանի հետ քննարկում։ Սենց բաներ չէ։ Ում հետ եք քննարկել, ով ասել ոնց կառուցեք, ինչ ձև, ինչ տեսքի։ Այդ Մեժլումն էր, Մեժլումն էր։ Մեժլումն էր ասում։ Մեժլումն էր։ Իսկ Շանթի Յուրա ճանաչում եք։ Լսել եմ, բայց այդպես չեմ ճանաչում, ով չգիտի։ Շփում ունեցել եք հետը։ Ընդհանրապես։ Գիտես, միգուցե պայի տակ հանդիպել ենք, բան, բայց սենց չեմ հիշում, որ ինչ որ կոռեկտ շփում ունեցած լինենք, էլի։ Իսկ ասեցիք շփում չեք ունեցել։ Այդ որ թվականներն էր, կհիշեք, որ այդ պատրաստել եք այդ որ Դժվար հարց եք տալ։ Դատախազյան, դժվար հարց եք տալ։ Չեմ կարող ստուգել։ Մոտավորել չեք հիշում։ 10 տարի առաջ էր, 5 տարի առաջ էր, 20 տարի առաջ։ Նախօրոք ես որ իմանայի ինչ պիտի պատասխանեմ, կմտածեի, կգայի կասեմ, բայց չեմ հիշում։ Երևի կնոջս հետ կինս դե բանա, չէ, հիշողության կողմից կանեք ավելի հզոր ենք։ Իր այդ բան կանենք կճշտեմ, ես թե ճշտենց հիմա չգիտեմ, ես ինչ ոնց, բայց ինչ որ սենց պահ եղել է, ես շնորհակալ եմ Աստծուց։ Տեղադրումը դուք եք իրականացրել։ Տալիս է տանում են տեղադրում են, աշխատողներ կային։ Չէ, տեղադրում մարդիկ կային, հատուկ տանում, իրանք այդ գործերով էին զբաղվում, էլի։ Բյուրականում երբևէ եղել եք։ Բյուրականում։ Դե սենց անցել եմ, որ ասես եղել եմ, նենց մեջը մտել եմ, չեմ եղել։ Դե։ Այն վերևը մի հատ ճանապարհը, որ բարձրանում է դեպի այն տարերը, բան, սենց անցել ենք Բյուրականով։ Աշուղին ասում եք, ուղղակի հիշում եք, որ տենց Սենց հա հիշում եմ ինչ որ սենց բան, բայց այդպես առանձնապես։ Իսկ այդ աշխատանքները, որ կատարեցիք, բա վարձատրությունը ով էր իրականացնում, ո՞նց ես գումար տվեց դրա դիմաց։ Հիմա եղել է դեպքեր, ես որ վարձատրություն չեմ վերցրել, կհավատաք։ Ես չեմ հարցնում ինչ դեպքեր ա եղել, ես հարցնում եմ այս դեպքում, որ աշխատանք Օրինակ եղել է Մեջլումն է, Մեջլումը։ Ահա։ Բայց այնց էլ մի առանձնապես ես իմ ինչ բաներ չի եղել, էլի։ Բայց դե շատ բաներ կա, որ հիշողության հետ էդի կապված, որ ասեմ, կարող է սուտ ասեմ, որովհետև չեմ հիշում սենց կոնկրետ էլի, դատախազ։ Պատկերացրեցիք ինչ բան էր։ Հետո որ մի քիչ իմ պահվածքը տարօրինակ է, որովհետև առաջ անգամ եմ եղել։ Դե պետք չի տարօրինակ, հարցերին պատասխանել։ Դες որ դա պետք է մտածեմ, հիշեմ, որ պատասխանեմ, բայց կհիշեմ, դա խնդիրը։ Ոնց էլ էլի փաստաբաններ կանում էլի։ Դրա համար ինչ կա, դա էլ ասում եմ։ Այ սկզբից որ դատարան ձեզ հարց տվեց, ասեց հարցաքննվել եք կնոջ մոտ, ասեցիք չէ։ Չեմ հարցաքննվել, ճիշտ է։ Այ բայց շատ հարցեր կար, որոնց հարցնում էի, ասում էի, օրինակ, ճանաչում եք երբոնից, ոչ մի բան կարելի ասել, շատ չնչին բան եք հիշում այդ դեպքերի կապված։ Իսկ քննիչի մոտի որ չեք հարցաքննվել, դա վստահ հիշում եք, որ չեք հարցաքննվել, հա։ Ոնց որ ինձ ասեք, ոստիկանություն գնացել ես, ես չեմ գնացել, ոնց ասեմ, եթե չեմ գնացել։ Դե կարող է կամ ինգել գնացած չլինեք, օրինակ քննիչը ձեր մոտ եկած լինի, բայց չի կապել դա ինչ-որ շինություն։ Չէ, սենց բան, ես հիշում եմ, տես, իշքան, կներեք, էլի, իշքան իմ մտային հիշողության բաները կա մեջս, որ կարամ հիշեմ, ես հիշում եմ, որ չեմ գնացել։ Դուք հիշում եք, որ չեք։ Այո։ Իսկ եղել է դեպք, որ անձամբ Աղվան Հովսեփյանը ձեր վարձատրի հետ կատարած աշխատանքի համար, թե ոչ։ Չեմ հիշում, եղբայր ջան։ Դատախազյան չեմ հիշում։ Չէ, հաստատ չեմ հիշում։ Դες առնչություն ունեցել եք այդ ժամանակահատվածում, որ օրինակ վարձատրել ձեզ գումար տար Աղվան Հովսեփյանը, տենց։ Չէ, սենց բան կարող է եղել է, բայց ես չեմ հիշում, եղբայրս։ Բայց չեմ հիշում, հաստատ չեմ հիշում։ Այ որ ասեցիք, եղել է Մեջլումն է գումար տվել, իսկ չափ հիշում եք գումարը։ Մոտավորապես ինչքան աշխատանք, ինչքան աշխատանք կատարել։ Ուրեմն ես կներեք, մի անգամ էլ ինձ կանչեք, կխնդրեի, էլի, գնամ այդ թղթերս գտնեմ հին գրառումները, եթե պաշտպանված են։ Բերեմ ստույգ կպատասխանեմ, ես չեմ կարող, էլի, դատավոր ջան, դա չեմ հիշում, անկեղծ էլ ինձ մեղքի մեջ մի գցեք։ Իսկ ասեցիք, որ Արշավիր Սարգսյանին տենց ուղղակի հիշում եք, իսկ Սենց լսել եմ, էլի, սենց բան։ Լսել եք։ Նենց, կողքերից։ Անձամբ շփում ունեցել եք հետը։ Արշավիրին։ Չէ։ Չէ։ Բացի Մեջլումից կա անձ, որը որ այդ ծառայությունների համար կարող է ձեզ գումար տված լինի։ Շատ վաղուց բան է, դատավոր ջան, ես այդպես ստույգ չեմ կարող ասել։ Ես ասում եմ, ասել չունեմ։ Պաշտպանական կողմն ունի։ Ահա, ասենք, պարոն Անտոնյանին երևի ճիշտ տրամաբանականություն է։ Դուք ասում եք, որ չեք հարցաքննվել քննիչին, Այո, այո։ Երևան քաղաքում եք ապրում։ Ծնվել մեծացել եմ Երևան քաղաքում։ Վաղարշյան փողոցը պատկերացնում եք։ Մի հատ ինձ ասեք, որ մաս։ Վաղարշյան փողոցը պատկերացնում եք։ Դավթաշենի մոստը։ Դա գիտեմ։ Գիտեմ։ Այ գնացել եք Կոմիտաս Վաղարշյան այդ փողոցում գտնվող ինչ-որ շենք, թե ոչ։ Պետական հաշվետվողի հետ երբևէ առնչվել եք։ Այնտեղ մի հատ մի ժամանակ Opel-ի բանի խանութ կար սենց, եթե չեմ սխալվում, ճիշտ եմ ասում։ Արտասահմանյան մեքենաների զապչաստների խանութ, պահեստամասերի։ Այնտեղ գնացել եմ։ Շատ լավ, փորձեմ ավելի սենց կոմպակտ հարցնել։ Երբևէ աշխատասենյակում ինչ-որ պաշտոնյայի հետ առանձին եղած կաք, թե ոչ։ Չգիտեմ, սենց բան ես ինքնանշում չի եղել։ Լավ։ Ձեր տուն եկել է կնի ոստիկան, ոնց որ դուք եք պատկերացնում, կամ ներկայանա որպես Կներեք, 1900-ին եղել է, սենց դեպք մի անգամ այդ դոգն է եկել։ Ո՞վ։ Դոգը, դոգը, ինչ է հասկանում դա։ Հա։ Տղաս ծառայում էր բանակում, հոսպիտալում դրա։ Բանակում, չէ, Չէ, ինքն է, ուրիշ այդպես բան չի եղել, չէ, չեմ հիշում։ Միգուցե, բայց չեմ հիշում էլի։ Հասկանում։ Որ ստույգ, ես հիշ, ստույգ կասեմ, բայց Այդպես դուք ասացիք, որ շատ ուրախ եք, որ պարոն Հովսեփյանը Այո։ ճանաչում եք, ունեք շատ բարձր ճաշակ, շնորհակալություն։ Ինքը ունի, ես չունեմ։ Շատ լավ։ Այ ասեք, պարոն Հովսեփյանի հետ ինչ հարցում եք առնչվել, որ գիտեք իր ճաշակի մասին, այն էլ ոնց որ բարձր ճաշակի։ Մի անգամ ցուցահանդես կար նկարիչների տանը, այդ եմ հանդիպել։ Զուտ նկարների հետ կապված մեծ Ֆոտոները, այո, այո։ Նաև դափնության հետ կապված մեծ ճաշակ ունի։ Չգիտեմ, դեռ աշխատանքը տեսել է, հավանել է, Դե բնականաբար տեսած կլինի միգուցե, ես չգիտեմ, եղբայր ջան։ Կներեք էլի։ Ես այդ ես քրիստոնյա մարդ եմ, բոլորը իմ համար եղբայր են, քույրեր են, հասկանում եք։ Այո, այդ է։ Դրա համար ինձ կներեք, որ սենց եմ ասում։ Ոչ, ոչ։ Այ դափնության հետ փորձենք մի փոքր ավելի մանրամասն, էլի, պարոն Հովսեփյանի դափնության հետ ինչ առնչություն եք ունեցել։ Ես ասի ինչ առնչություն եմ ունեցել, եղբայր ջան։ Որ արել եմ այդ աշխատանքը, արել եմ, դա հիշում եմ։ Լավ, Դա է, բա։